4-րդ պաշտոնյան Արման Ղուշյանն է, լրացուցիչ օգնականներն են Սուրեն Բալյանն ու Արթուր Սաֆարյանը եւ հանդիպման տեսուչն է Գևորգ Հովանիսյանը։ Բացի Արթուր Սաֆարյանից սպասակ հավանաբար երկրորդ խաղակեսում, եթե ոչ սկզբից, ապա գոնե միջնամասից դուրս կգա խաղադաշտ։ Վտանգավոր դրություն է հարված դարպասին եւ մի փոքր շեղությամբ գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից, բայց խոսում է եւ գնդակը մնում է Արարատ Արմենիայի մոտ։ Հարված դարպասին շեղը ստացում, այսպես դիրքերից տեսնենք ինչով կավարտվի Շիրակի այս գրոհը։ Վտանգավոր դրություն է հարված դարպասին եւ մի փոքր շեղությամբ գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Վտանգավոր դրություն է, տեսեք ինչով կավարտվի այս գրոհը։ Ուշացրեց մյուսները, ավելի երիտասարդ ֆուտբոլիստներ են, որոնք ընդգրկված են Շիրակի մեկնարկային կազմում, հիմա գրոհում են Շիրակի ֆուտբոլիստները հարված դարպասին, վտանգավոր հարված էր, գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Գևորգյանն է գնդակով, մոտենում են Տուգանային հրապարակին Շիրակի ֆուտբոլիստները, փոխանցում հարված դարպասին, խաղից դուրս վիճակ կար այնտեղ։ Ինչով կավարտվի այս գրոհը Արարատ Արմենիայի, վտանգավոր դրություն է, դարպասապահն է փրկում իրավիճակը, այո, շատ երևի թե շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ակադեմիայից։ Հայաստանի առաջնության բարձրագույն խմբի մրցաշարի 25-րդ տուրի վերջին խաղում Արարատ Արմենիան այստեղ ընդունել է Գյումրիի Շիրակին։ Հասակ ֆուտբոլիստը Արարատ Արմենիայի կազմում Կոջոն մնացել է դաշտի կենտրոնական մասում, դակով լավ գրո են ձեռնարկել շիրակցիները։ Վտանգավոր դրություն է, կլինի հարված դարպասին եւ հաշիվը բացված է, տեսնում եք ինչ է տեղի ունենում խաղադաշտում։ Այդքան հնարավորություններ կորցրեց Արարատ Արմենիան եւ հիմա հազվադեպ հակագրողներից մեկը Շիրակը կարողացավ օգտագործել։ Նորից գրոհի վերջին մասում ոչինչ չի ստացվում, հեռու տարածությունից հարված դարպասին հարվածողը ուղղությունից եւ սպառնալիք ստեղծեց մրցակցի համար։ Պետրոս Ավետիսյան հարված եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Սա իհարկե դարպասապահի կոպիտ սխալի արդյունքն է, գոլի հեղինակ է դառնում Շահոյան, փորձում են գնդակը, Շիրակը նետվում է նոր գրոհի, Մուրադյանը ուղարկում է գնդակը դեպի ձախ եզրը, վտանգավոր է հարված, գոլ, ինչ դրամատիկ պահերով լեցուն է այս հանդիպումը։ Այո, երիտասարդ ֆուտբոլիստները Գյումրիի լարված երկրորդ խաղակես ստացվեց, բարձրից փոխանցում եւ հաշիվը հավասար է 2-2։ Ինչ է տեղի ունեցել այնտեղ, մրցավարը Պաշովի անցումը, պայքար գնդակի համար, հարված դարպասին, շեղեց հարվածի ուղությունը, ինչ հախուռն գրոհ է, հարված դարպասին եւ մի փոքր շեղությամբ գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից։ Շարունակվում է, վտանգավոր դրություն է, նորից կենտրոնական պաշտպանն է հաջող խաղում Շիրակի, կլինի հարված դարպասին, վտանգավոր է, Պետրոս Ավետիսյան հարված, փակում են այս գնդակի ճանապարհը Շիրակի պաշտպանները։ Սա ինչ թվում է վերջին հնարավորությունն է, հարված եւ կա այնտեղ ձեռքով խաղ եւ պաշտպանող թիմի ֆուտբոլիստներն են իրացնելու այս տոգանայինը։ Ավարտված է հանդիպումը, բարեկամներ, մարտական ոչ ոքի, ինչպես ասում են, բայց այս մարտական ոչ ոքին ձեռնտու էր Գյումրիի Շիրակին։